Ես մի բան ավելացնեմ, միջև միկրոֆոնը մոտեցնեմ, քանի որ աղետի գոտուց խոս գնաց, ես ուղղակի այս պահին հիշեցի իմ մոտեցումը ինչպիսին էր այն ժամանակ, գիտեք, երբ գալիս էի այստեղ և Գյումրիում, Սպիտակում բոլորը ասում են աղետի գոտի, մի պա անկեղծ ասեմ, ցած ականջ էր ցակում իմ համար, որովհետև մարդիկ խոսում էին իրենց հայրենիքի մասին, իրենց տան մասին, իրենց բնակավայրի մասին, և նորմալ չէր, երբ դու քո բնակավայրի մասին ցած խոսում ես իբրև աղետի գոտի, հասկանում եք, մի քիչ լավ չի, և պետք էր ամեն ինչ անել, որ այդ դա փոխել, որ քո տունդ, եթե դու այն գլխից արդեն ասում ես, դու աղետի գոտում ես, դու աղետի գոտի ես, դու աղետի գոտու մաս ես կազմում, դա արդեն քեզ ոնց որ դեպրեսիայի մեջ ապահում, քեզ հետ է պահում, դու այն գլխից քո հայրենիքը, քո փոքր հայրենիքը համարում ես աղետի գոտ, և ասի ամեն ինչ պետք է անենք, որ այդ վիճակից, նաև այդ հոգեբանական գործոնի ճնշումից մենք դուրս գանք, և այն ժամանակ սկսեցին քաղաքների կենտրոնները վերակաղնել, և Սպիտակը, և Գյումրին, հիշում եք ինչպիսին էր, ով երիտասարդները երևի չեն հիշում, բայց ուղղակի քաղաքի կենտրոն գոյություն չուներ, բայց նպատակը դա էր, փոխել ընկալումը սեփական հայրենիքի, հիմա այս երեք տարվա ընթացքում մեր հայրենիքը դառավ աղետի գոտի, ոչ թե փոքր հայրենիք, այլ մեծ հայրենիքը դառավ աղետի գոտի, և մենք այս ընկալումը պետք է փոխենք, պարտված, ջարդված, բանակի մեջ կկոտրած, և սա պետք է փոխենք, և չափազանց արագ, եթե այս ընկալումը մեր հայրենիքի նկատմամբ մենք չփոխենք, մենք որևէ հաջողություն չենք ունենալու, մենք անընդհատ ձգտելու ենք Հայաստանից գնալ մի այլ տեղ, որը իբրև աղետի գոտի չի ընկալվում քո համար, քո ինքնագիտակցության մեջ, քո ընկալման մեջ,